Քարտերն էլ իրենք արդեն իրենց արդիականությունը ժամանակի ընթացքում կորցնում են եւ հիմա աշխարհում շատ տարածվում է բջջային հեռախոսների միջոցով, այսինքն բանկային հաշիվը բջջային հեռախոսներին կապելու այդ համակարգը եւ մարդիկ այդ գործառույթի համար օգտագործում են բջջային հեռախոսները։ Ինձ վերջերս մի պատմություն պատմեցին, որ ես այդ առիթով հաճախ եմ պատմում, այսօր աշխարհում կան երկրներ, որտեղ մուրացկանները նույնիսկ կանխիկ դրամաշրջանառություն չունեն։ Եվ նրանց մոտ դրված է համապատասխան այդ սարքը եւ QR կոդը եւ անցնողները, որ ուզում են մուրացկանին ինչ որ փոխտա, բջջային հեռախոսով են այդ ամեն ինչը անում։ Այս ամեն ինչը ուզում եմ ասեմ ցույց տալու համար, թե ուր է հասել աշխարհը եւ մենք պետքա խնդիր դնենք, իհարկե ոչ թե մուրացկաններին էլեկտրոնային ծառայություններ մատուցելու, մեր խնդիրը պետք է լինի, որ մուրացկաններ չլինեն մեր երկրում, բայց կանխիկի շրջանառությունը պետք է ոչ միայն կրճատել, այլև վերացնել, եւ դա կարծում եմ կարևոր է նաեւ կոռուպցիայի դեմ պայքարի համատեքստում, որպեսզի դրամաշրջանառության հետևելիությունը լինի մաքսիմալ ամենաբարձր աստիճանի։ Համեցեք։ Մի փոքր դրվագել պարտադիր ուզում եմ հնչեցնել։ Կենտրոնական բանկի հետ մենք նաև աշխատում ենք այն ուղղությամբ, որ բանկային համակարգը, բանկերը պատրաստ լինեն իրենց ծառայությունների վճարները իջեցնելու, ի շատ դեպքերում նաև հրաժարվում են ծառայությունների վճարից, ելնելով անկանխիկ շրջանառությունները դեպի բանկային համակարգ ներոսկի հետ։ Սա ևս հանրության մոտ լայն քննարկման առարկա է հանդիսանում, մեզ մեղադրում են շատ բանում, որ մենք կանխիկից անկանխիկ տանելու ճանապարհին կարող է նաև տնտեսվարողներին ծանրաբեռնենք ֆինանսական անհարկի ծախսերով։ Հետևաբար նաև բանկային համակարգը պատրաստ է, այսօր մենք քննարկում ենք, որ ինքը ևս անկանխիկ շրջանառությունները կանխիկացման եւ այլն այդ ծառայությունների վճարները լինի շատ ավելի խելամիտ, եւ կենտրոնական բանկը նաեւ ունի մոնիտորինգի գործիքակազ, որը պարբերաբար իրականացնի։ Կներեք, ի՞նչ կանխիկացման մասին է խոսքը։ Եթե ուզում ենք կանխիկացման այդ ծավալները կրճատենք եւ կանխիկը վերացնենք, էլ ինչա հարցակում, որ կանխիկացման, թե պատկերացրեք, մեզ ասում են, որ օրինակ փոքր բիզնես ունեցողը, եթե անկանխիկ վաճառքը իրականացրել եւ օրինակ ուզում է հետո գնա այդ գումարը ստանա բանկից, ընդտեղ կանխիկացման հետ կապված որոշակի ծառայություններ կա, որ բանկը գանձում է, դրա մասին։ Միջանկյալ ժամանակաշրջանի մասին է խոսքը։ Այո, շատ լավ։ Խնդրեմ հարցեր։ Չկան հարցերը, ստայդեմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման կայացմանը, դեմ չկա, որոշումը ընդունվում է։ Քննարկում ենք հարց համար 39 Հայաստանի Հանրապետության կառավարության 2014 թվականի ապրիլի 17-ի համար 534-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը։ Զեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի առաջին տեղակալ եւ Գեմաֆին Գասպարյան, խնդրեմ պարոն Գասպարյան։ Հարգելի վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության կառավարության 14 թվականի ապրիլի 17-ի 534-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը, որը ուղղված է եւ ակնկալվում է արդյունքում, որ զբաղվածությամբ պետական ծրագրերը իրենց արդյունավետությունը էականորեն կբարձրացնեն, որտեղ այդ խնդիր ունենք այս պահին, կհստակեցվեն մեխանիզմները, որոնք մենք կտրամադրենք այդ զբաղվածության ծրագրերի շրջանակներում մեր շահառուներին, պարզեցում տեղի կունենա, շահառուների շրջանակը կլայնացնենք, և ամենամյա պետական ծրագրի ծավալը մեր փոքր ռեսուրսների շրջանակներում ավելի շատ մարդկանց կօգնենք, որպեսզի իրենք մտնեն աշխատաշուկա և իրականացնեն իրենց գործունեությունը։ Ի մասնավորի, մենք ունենք 3 ծրագիր՝ պրակտիկայի, մասնագիտական ուսուցման և փոքր բիզնեսի աջակցման, որ մենք այդտեղից հանում ենք առնվազն 3 ամիս գործարկու զուրկի կարգավիճակ ունենալու պահանջը, այսինքն մարդը գալիս է մեր մոտ, գրանցվում է, և 3 ամիս պետք է սպասի, որ մենք կարողանանք իր հետ աշխատանք իրականացնել և ինքը կարողանա, օրինակ, մասնագիտական ուսուցում ստանալ և անցնել աշխատանքի։ Մյուսը, ունենք ծրագիր գործազուրկին այլ վայրում աշխատանքի տեղավորման, մենք տևողությունը սահմանում ենք, փոխում ենք 2 տարի, այս պահին 3 տարի է, որից 2 տարին ենք ֆինանսավորում, և գործազուրկները զգուշանում են երկար ժամկետով պայմանագրեր կնքել, հատկապես որ եթե իրենք ավելի շուտ